Hamecek. Alo, Lısımım ses. Չէ, սեղմեք, ահա, այմա լսում ենք։ Պարոն Մարության, առիթից օգտվելով ուզում եմ ձեզ հիշեցնեմ, որ մեկ տարի առաջ մեր առանձնազրույցի ժամանակ դուք խոսեցիք նոր քաղաքային ցանցի քարտեզի ստեղծման մասին։ Եվ հիմա ուզում եմ հասկանալ, արդեն այդ նոր քարտեզը ստեղծված է եւ ներառված են այն փողոցները, որոնք դուրս էին մնացել եւ ըստ էության քաղաքային տրանսպորտի սպասարկում չկար այդ փողոցներում։ Եվ կոնկրետ խոսքը վերաբերվում է Ծարավաղբյուր փողոցին, որտեղից ոչ մի տրանսպորտ ուղիղ դեպի քաղաք չի իջնում։ Շատ շնորհակալ եմ։ Ես ձեզ էի ուզում նաև հիշեցնել, որ այդ մեր առանձնազրույցի ժամանակ դուք նշել էիք Ծարավաղբյուրը, եւ ես դա չեմ մոռացել, եւ ձեզ նաև հիմա ուզում եմ տեղեկացնել, որ ամսի 15-ից Ծարավաղբյուրից գործելու է նոր երթուղի, այս նոր կոմպակտ ավտոբուսներով, նոր համակարգով գործող, այնպես որ նաև մեր Ծարավաղբյուրում ապրող բնակիչներին հիշեցնում եմ, որ արդեն երկու շաբթի օրվանից կարող եք գնալ աշխատակի ոչ թե տաքսիով, այլ մեր նոր հարմարավետ ավտոբուսներով։ Արձագանք եմ։ Պարոն Մարության, խոսքը վերաբերվում է ոչ միայն հին կամ նոր տրանսպորտի միջոցին, այլ գծին։ Ես գծի մասին ասեցի, Ծարավաղբյուրի գիծը վերականգնվում է, եւ ես հիմա մարշրուտը, ասենք, եթե շատ հստակ ուզեք, չեմ կարող ասել, բայց Ծարավաղբյուրից, հա, գնալով, եթե չեմ սխալվում, Ջեկի կողմերը, ընթացքը կարող եք արդեն կտեղեկացնենք ձեզ նիստից հետո, թե կոնկրետ ոչ փողոցներով եւ ինչպես։ Նաեւ ուզում եմ ասել ձեզ, որ այո, նոր ցանցի մեջ ներառված են բոլոր փողոցները, այսինքն հաշվարկված է միջազգային ստանդարտով 400 մետր ամեն մի կանգարի շուրջ, այսինքն բարդ որ կարողանա հասնի կանգար։ Շնորհակալություն։